Սա Մարսել քաղաքն է, Ֆրանսիայի մեծությամբ երկրորդ քաղաքն է միջերկրածովյան խոշոր նավահանգիստը։ Մարսելը բազմամշակութային քաղաք է, ունի մոտ 1 միլիոն բնակչություն, որի 1/10-ը հայ է, շուրջ 100-ից 120 հազար մարդ։ Վկայություններ կան, որ դեռ հայոց ցեղասպանությունից առաջ Մարսելում հայկական հետքեր ու ներկայություն է եղել։ Որպես կանոն դրանք եղել են առևտրականներ։ Ցեղասպանությունից հետո Արևմտյան Հայաստանից հսկայական հոսք է եկել դեպի Ֆրանսիա, հատկապես Մարսել, քանի որ այն հարավային Ֆրանսիայի գլխավոր նավահանգիստն էր։ Այսօր Մարսելում ապրում են նաև բազմաթիվ նոր եկած հայեր։ Գործում է շուրջօրյա հայկական դպրոց, եկեղեցիներ ու շատ այլ մշակութային կառույցներ։ Մարսելաբնակ հայերից մեկն էլ Ալեքսանդր Ավագյանն է։ Նա արդեն շուրջ 4 տարի Մարսելում է։ Դիզայներ է եւ հեղինակել է Մարսելում վերջերս տեղադրված Սողոմոն Թեհլերանին նվիրված հուշատախտակը, հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցի առթիվ։ Ալեքսանդրը Ֆրանսիայում ավարտել է Մարսելից ոչ հեռու Էքսամպրովանս քաղաքի համալսարանի դիզայնի բաժինը։ Հայերիս համար շատ կարևոր քաղաք է։ Ինչի եմ սկսում միանգամից հայերի հետ կապված, որովհետև իմ այստեղ հասնելուց հենց առաջի օրերից ես տեսա, թե ինչքան կա հայկականություն այս քաղաքում։ Հին հունական քաղաք է, այս քաղաքը աշխարհի միջերկրական ծովի առաջի բնակավայրերից է, որպես այդպիսին քաղաք կոչվելու իրավունք ունեցող։ Եվ այստեղ տարիների ընթացքում հավաքվել են տարբեր էմիգրացիոն հոսանքներ։ Իսկապես մարդիկ անհամեմատ ավելի ջերմ են, քան եվրոպական դեպի հյուսիս գնացող, ուրեմն հյուսիսային մասերում գտնվող այլ քաղաքներում։ Հայկական համայնքը շատ, ինչ ասեմ, խայտաբղետ համայնք է, ամեն տեղից եկած, ամեն մշակույթ ու սովորություն կրող մարդիկ կան այստեղ, հայեր կան այստեղ։ Մարսելում հայ առաքելական 8 եկեղեցի է գործում, որոնք հիմնականում կառուցվել են 1920-ականներից հետո։ Կան նաև կաթոլիկ եւ բողոքական համայնքներ։ Հայաստանից եկող հոսքը, ես էլ եմ դրանց պատկանում, գալիս են շատ հաճախ տնտեսական մոտիվներով։ Այսինքն Հայաստանում կորցրել են աշխատանք կամ եղել են ինչ-որ լուրջ դասախոս կամ գիտնական եւ եղել են վարձատրել են ծիծաղելի գումարներով եւ մարդիկ ստիպված են իրենց երեխաների ընտանիքի ապագան ապահովելու համար տեղափոխվել Մարսել։ Վիզաների հարցը շատ բարդ է, ադմինիստրատիվ շատ լուրջ խնդրի առաջ է կանգնած նոր ներգաղթող հայությունը Մարսելում եւ միգուցե ամբողջ Ֆրանսիայում եւ ադմինիստրատիվ թղթաբանական այդ հարցերը, գործընթացները կարող են ձգվել մինչև 5-6 տարի։ Այդ 5-6 տարվա ընթացքում ցավալիորեն այս մարդիկ ստիպված են անել, այդ թվում եւ ես, ամենատարբեր ցածր վճարվող եւ ոչ մաքուր աշխատանքները՝ շինարարություն, արտիսպանություն, տարբեր տեսակի գործարանների սև աշխատանքներ։ Իդեպ պետք է նշեմ, որ այստեղ հայի անունը շատ բարձր է դրված եւ գիտեն, որ եթե հայ է, ուրեմն աշխատող է, ուրեմն կրթված է, ուրեմն հարգանքով է։ Ի տարբերություն Ալեքսանդրի, Ժանինը Մարսելում ապրում է ծնված օրվանից եւ հայկական հին համայնքի ներկայացուցիչ է։ Նա աշխատում է հայկական բարեգործական ընդհանուր միությունում, որը Մարսելի ամենահին հայկական կառույցներից է։ Ստեղծվել է 1910 թվականին։ Ժանինի ամուսինը Օհան Հեքիմյանը շուրջ 15 տարի եղել է Ֆրանսիայում Արմենիա ամսագրի խմբագիրը։ Ծնողքս Մարսիլիա եկան 1923-ին ցեղասպանության հետո եւ հաստատվեցան։ Voilà, եւ ես հայկական մթնոլորտի մեջ մեծա, մտա հայկական բարեգործական ընդհանուր միության մեջ երդասարտ դեր անադեն սովետական Հայաստաներ եւ արդեն 71 թվին այցելեցինք սովետական Հայաստան։ Այնտեղ բավական բաներ տեսանք եւ այսօրվան Հայաստանի հետ բնավ
գապ չկա։ Մեր ծնողքը բաբաս հայաց է, շատ հայաց էր, մամասալ, բայց մամայիս կողմը բիլեջիկ էին եւ այնտեղ ավելի շատ դաջգախոս էին, բաբաս ոչ։ 3 տարեկանին երբ որ դպրոցում ենք, մեկ բար ֆրանսերեն չէինք գիտենք, հայկական ընտանիքի մեջ մեծած ենք եւ բայեցինք հայերեն պետք է խոսեր ընտանիքի մեջ։ Եվ երբ որ շփվեցանք Հայաստանի հայերու հետ, անանք մեծանք։ Ստիպված Հայաստանը ստացնի հայերեն պետք է խոսի, չէ՞։ Չեք հասկանալ իրարու։ Մարսելում կան հայաշատ թաղամասեր, որտեղ հայերը հնուց ի վեր հաստատվել են կողք կողքի տուն տնի։ Կան հայաշատ թաղամասեր, ոչ թե հայկական, իհարկե այսպես ներքին խոսակցություններում սրանք կոչվում են հայկական թաղամասեր, հիմա էլ կան որոշ թաղամասեր, որ քահանան Սուրբ Ծննդի հաջորդող օրերին կամ Զատկի հաջորդող օրերին դուրս եկել փողոցի մի ծայրից մյուսը հերթով տները մտնելով, օրհնելով։ Հայկական համանքը բայելը հիմա Սփյուռքի մեջ շատ դժվար է, Ֆրանսիայի մեջ դժվար է, որովհետև շատ սպաղում կա ուրիշ հայկական։ Հայաստանը նորեն գարիք ունի Սփյուռքի, գարձեմ։ Եվ Սփյուռքնալ գարիք ունի Հայաստանի հետ։ Ինչ որ մի կամուրջ պետք է որոնեմ, որ այդ ստացված փորձը եւ գիտելիքը կարողանեմ տեղափոխել Հայաստան, որովհետեւ չենք կարող անընդհատ արտահանել կադրեր եւ տեղը ոչինչ չստանալ։ Եվ ես գիտեմ, որ կան օրինակներ, որ մարդիկ երկար տարիներ այստեղ փորձ ձեռք բերելուց հետո տեղափոխվում են, քիչ են, բայց կան, եւ այդ քչով ինձ թվում է, որ հենց այդ այն քիչն է, որի հիման վրա կառուցվելու է վաղվա օրը։